Գալուց մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, մայիսը արդեն թողնում է լիազորությունները և կամանց պետք է անցնենք ամառային ժամանակաշրջանին և հուսանք այս գարնանային թարմությունը ձեր կյանքում որոշակի բաներ փոխեց և արդեն կարող եք անցնել պակ եղանակին, թեև դեռևս չենք զգում ամառվա շունչ այս բազմաթիվ անձրևների պատճառով։ Հուսանք անձրևները նույնպես ձեր տրամադրության վրա իրենց առատազդեցությունը չեն թողնի։ Այո, անձրևը ինձ թվում է կթողնի դրական ազդեցությունը մեր սիրելի հեռուստադիտողների վրա։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, ինչպես միշտ ես մեծ սիրով ասում ենք, բարի լույս և բարի առավոտ։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանզի բաց սենյակը փորձում է ձեզ ներկայացնել հետաքրքիրը։ Եվ այսօրվա մեր թեման մենք ավելի շատ կենտրոնացել ենք շախմատի վրա, այո, ճատրակի սեղանի խաղերից ընտրել ենք շախմատը և փորձելու ենք հետաքրքիրը մատուցել ձեզ։ Եվ հարգելիներս պետք է գանք պատմական ակնարկին, թե որտեղից է առաջացել շախմատը։ Ճատրակը նույն շախմատը ծագել է Հնդկաստանում դեռ 2000 տարի առաջ և այն ժամանակ խաղը կոչվում էր չատուրանգա։ Իր խաղաքարերի զանազանությամբ նրանք փորձում էին պատկերել այդ ժամանակաշրջանների Հնդկաստանի զորքը։ Այո, զորքի պատկերն էր այդտեղ դրված, այնուհետև Հնդկաստանից անցում է կատարվում դեպի արևելյան և կենտրոնական Ասիա, իսկ արդեն 5-ից 6-րդ դարերում էլ Պարսկաստանում է հայտնի դառնում այս խաղը և այնտեղ ծրագրեր են պահպանված, որտեղ շախմատի մասին գրված է հետևյալը. բանականությունը հաղթանակ է տանում։ Իսկ արդեն 7-րդ դարում, երբ արաբները նվաճում են Պարսկաստանը, նրանք նույնպես հետաքրքրվում են այդ խաղով և փորձում են զարգացնել շախմատը, հատկապես իր զարգացման շրջանին է հասել Հնդկաստանի օգնությամբ, այո, նրանք փորձել են խաղատախտակը, խաղաքարերը իմի բերել և կարգավորել ու հասել է այնպիսին, ինչպիսին որ մեզ, իսկ արդեն խաղականոնները հիմնական փոփոխությունների են ենթարկվել վերածննդի շրջանում և նույն կերպ էլ պահպանվել են մինչ այսօր։ 17-րդ դարում արդեն վերջնական հստակեցվել է, արդեն վերջնական հստակեցվել է, բայց ավելի կոնկրետ կուզեի ներկայացնել հենց ավանդազրույցը, որ հասել հենց շախմատի ծագման հետ կապված, ասում են, որ Հնդկաստանում կա շատ ինքնահավան թագավոր, որը իրեն շրջապատել է շատ իրեն սիրող, հարգող, շատ կծնվող, այսպես ասած, և իրան շատ մեծարող պալատականներով, և դա և նա ընդհանրապես այնքան էր այդ հողի ուրա շեղվել, և բացարձակապես չէ լսում ժողովրդի կարծիքը, իր մասին ընդհանրապես ոչ մեկի հետ հաշվի չէր նստում, և մի Սիսուն անունով փիլիսոփ կար, որը մտածում է հաշվի հարդար տեսել թագավորին և ապացուցել, որ դա իրականում ոչինչ է, և առանց իրեն շրջապատող պալատականների այնքան էլ մեծություն չէ, և նա նստում է մի շատ խելացի խաղ է մտածում, և այդ խաղը առաջարկում է թագավորին, թագավորին իրականում այդ խաղը շատ դե դուր գալիս և ասում է, ինչով կարող եմ քեզ վարձահատույց լինել, և Սիսուն ասում եմ, բերեք մի վանդակի վրա դրեք մի հատիկ ծորեն, երկրորդի վրա դրա կրկնապատկը, և այդպես մինչև 64-րդ, որտեղ 8-8-ի վրա էլ 64 վանդակ է, և ասում է, խնդիր չէ, անհոգ, այսպես մտածում է, թե կարող է դրատակից դուրս գալ, բայց իրականում պահեստապետը և պատարոտականները, երբ որ հաշվում են, մտածում են, որ իսկապես թագավորը դա ահռելի մեծ քանակություն է կազմում, և թագավորը իրականում չի կարող վճարել այդ խաղի դիմաց, և այսպես պարտության է մատնում թագավորին, որ ցույց տալով, որ այնքան խելացի չէ և այնքան լավը չէ, ինչպես ինքն իրեն ցույց է տալիս։ Ահա, ինձ թվում է հետագայում այդ փիլիսոփայի հետ լավ իրադարձություններ տեղի չեն ունեցել և դա մեզ չի հասել։ Այո, մեզ այդպես է թվում։ Ինչևից է, հարգելի հեռուստադիտողներ, շախմատի մասին դեռ ներկայացնելու ենք ձեզ հետաքրքիրը, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, իսկ այժմ պետք է միասին ու կընտրենք գեղեցիկ երաժշտական կատարում, գնացինք։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ և կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, եթե չեք հասցնում մեզ հետևել Ֆորտունա մարզայինի եթերում, ապա չենք մոռանում նաև օնլայն հարթակներով ենք մեզ հետևում YouTube-ի մեր կայքի էջում և www.fortunatv.am կայքում, միշտ մնացեք Ֆորտունա մարզայինի հետ։ Իսկ հիմա ուզում ենք ներկայացնել խաղի կանոնները, շախմատը կամ ճատրակը, երկու խաղացողի համար նախատեսված սեղանի խաղ է, 64 վանդակով, իր հաջորդաբար սև և սպիտակ փոխարինող վանդակներով, 8-8-ի վրա դաշտով, աշխարհում ամենատարածված խաղերից մեկն է, և այն խաղում են գրասենյակներում, Բաքու, Տանը,
ամենուր արցանց կարելի է խաղալ։ Շախմատային պարտիայի սկզբում խաղացողները յուրաքանչյուրը ունենում է 16 խաղակար արքան, թագուհին, երկու նավակ, երկու փիղ, երկու ձիվ եւ 8 զինվոր։ Խաղակարերը օգտագործում են հակառակորդի խաղակարերը հարվածելու եւ վերցնելու համար եւ հիմնական հաղթանակը համարվում է այն դեպքում, երբ որ հակառակորդի արքային վերցնում են վտանգի տակ, այսինքն այնպիսի մի իրավիճակ են ստեղծում հակառակորդի արքայի համար, որ նա այլևս ոչ մի քայլ չի կարողանալ եւ արդեն պարտված է։ Եվ մատ են հայտարարում, չէ՞, այդ դեպքում այո։ Շախը վտանգն է, մատը երբ որ արդեն վերջնական հաղթանակն է, այո։ Եվ այստեղ կա նաև մի միտում, որ բացի մատ հայտարարելուց կան եւս մի քանի կետեր, որոնց հետևանքով հաղթում է հաղթանակը։ Այսինքն պարտադիր է, որ շախային իրավիճակում լինի, որ մատ լինի, եւ այս պիսով հաղթանակ է համարվում այն դեպքում, երբ հակառակորդը ինքնակամ հրաժարվում է խաղից, հաղթանակ է համարվում այն դեպքում, երբ խաղացողի ժամանակը սպառվում է, ինչպես նաեւ հակառակորդը չի ներկայանում խաղին, դա նույնպես համարվում է հաղթանակ հակառակորդի կողմից, եւ մինչեւ 1993 թվականը, երբ պարտիան հետաձգելիս հակառակորդը սխալ է գրանցել իր քայլը կամ գրանցել է կանոնների տեսակետից անթույլատրելի քայլ, սա նույնպես համարվում է հաղթանակ հակառակորդի համար։ Ինչպես շատ խաղերում, այս դեպքում նույնպես կան ոչ ոքի տարբերակներ, եւ որ դեպքում է ոչ ոքի հայտարարում, խաղատախտիկի վրա պատ է, տվյալ խաղացողը չունի ոչ մի քայլ, կողմերից մեկը հայտարարում է հավերժական շախ, դիրքը կրկնում է 3 անգամ, եթե բոլոր դեպքում քայլ պետք է կատարի նույն խաղացողը։ 50 քայլի ընթացքում չի վերցրել ոչ մի ֆիգուր եւ ոչ մի զինվոր չի կատարել քայլ, այսինքն անդադ շարունակում են խաղալ, բայց ոչ մի զինվոր դեռ չի պարտվում։ Կողմերի համաձայնությամբ որոշ մրցաշարում այս դեպքը չի կիրառվում կամ կիրառվում է քայլերի սահմանափակությամբ, օրինակ առաջին 30 քայլի ընթացքում համաձայնություն չի թույլատրվում։ Եթե հակառակը լիներ, ապա կարող եմ ժամեր տվել, չէ՞, այդ չվերցնելու տարբերակը, եւ այդպես էլ հաղթող չլինի։ Հարգելի հեռուստադիտողներ, շախմատի մեջ տարբերվում են խաղի 3 փուլ, դրանք հետեւյալն են՝ սկզբնախաղ, միջնախաղ եւ վերջնախաղ։ Առաջին անգամ 1886 թվականը շախմատի աշխարհի չեմպիոն դարձել, եւ նա Վիլհելմ Ստեյնիցն է եղել, իսկ ահա աշխարհի ներկայիս չեմպիոնը շախմատի Մագնուս Կարլսենն է։ Շախմատի աշխարհի առաջնությունից բացի կան նաեւ կանանց աշխարհի շախմատի առաջնություն, պատանիների շախմատի աշխարհի առաջնություն, մեծահասակների շախմատի աշխարհի առաջնություն, նամակագրությամբ շախմատի աշխարհի առաջնություն, շախմատի կայծակնային աշխարհի առաջնություն եւ համակարգչային շախմատի աշխարհի առաջնություն։ Այնպես որ միայն մեկով չեն սահմանափակվում։ Ահա, իհարկե ամենահայտնին դա շախմատային օլիմպիադան է, մրցույթներից հայտնիներից մեկը, այս դեպքում արդեն թիմերով են մրցում եւ երկրների միջեւ, մեր թիմը նույնպես բազմից տարել է հաղթանակ, այո, արդեն եթե չեմ սխալվում։ Այո, իհարկե։ Ունեցել ենք աշխարհի չեմպիոն, ունեցել ենք մեկը 1960 թվականին։ Թիմային նկատում եմ, օլիմպիադային։ Թիմային շատ են տալիս հաղթանակներ։ Արցանց շախմատը սիրողական եւ պրոֆեսիոնալ շախմատիստների համար լայն հնարավորություն է տալիս մրցելու տարբեր երկրների մասնակիցների հետ։ Շախմատային միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից պաշտոնապես ճանաչված այն մարզատեսակ է միջազգային ֆեդերացիայի կողմից։ Բացի դասական շախմատից գոյություն ունեն նաև շախմատի շատ տեսակներ, որտեղ արդեն կանոնները ուրիշ են, կան տարբեր խաղակարեր եւ անգամ դաշտ են մի քիչ այլ։ Ահա, այո։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, թերևս այս բաժնում այսքանն էինք նախապատրաստել ձեզ համար, հարգելիներս, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Հաջորդ բաժնում ձեզ ենք ներկայացնելու անվանմանը հետ կապված հետաքրքիր փաստեր, թե ինչպես եղավ, որ ճատրակ անվանեցին, ինչպես նաև խաղակարտերի մասին, խաղատախտակի մասին, այնպես որ մնացեք Ֆորտունայի եթերում, այժմ վարսահարդարական տեսահոլովակ։ Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է։ Այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատում են Էդգարը եւ Արփինեն, փորձելով ձեզ համար մատուցել հետաքրքիրը։ Չենք մոռանում հետևել նաեւ մեզ օնլայն հարթակներով www.fortunatv.am եւ YouTube-յան մեր էջում Fortuna1TV։ Այս բաժնում, հարգելիներս, ինչպես ձեզ խոստացել էինք, պետք է ներկայացնենք անվանման հետ կապված փաստեր եւ այսպես հայերենում պարսկերենից
փոխարյալ բառով շախմատը համարվում է ճատրակ, որն այժմ օգտագործվում է արևմտահայերում եւ արևմտահայերենում եւ պարսկահայերի մեջ։ Շախմատ անունն առաջացել է պարսկերենից շախ աշքա եւ մատ մահացավ բառերից։ Սկզբնապես Հնդկաստանում խաղը կոչվել է, ինչպես նշեցինք առաջին բաժնում, չատուրանգա, չատուր 4 եւ անգա մաս կամ անդամ բառերից։ Հետևաբար նշանակել է 40-ամ, 4-մասնյա։ Պարսկաստանում այն վերանվանվեց շատրանգ, արաբներն անվանեցին շատրանջ։ Այնուհետև որոշվեց, որ Հայաստանում այն պետք է անվանվի ոչ թե շախմատ, այլ ճատրակ։ Այո, ամեն դեպքում պահպանվեց ին հայկականը։ Հայաֆիկացված բառերը։ Այո։ Իհարկե 20-րդ դարի երկրորդ կեսից սկսած արդեն այն մտավ վիրտուալ ոլորտ շախմատը, այո, շատ խաղեր, ինչպիսին է ֆուտբոլը, բազմաթիվ խաղեր, մարդիկ ցանկացան նույնը խաղալ, այն ինչ հնարավորություն չունի, դենք կենթանի հաղորդակցությամբ խաղալ, ցանկացան խաղալ վիրտուալ դաշտում եւ տեղափոխվեց շախմատը նույնպես վիրտուալ դաշտ եւ սկսեց զարգանալ եւ հիմա արդեն սմարթֆոններով, պլանշետներով կարելի է խաղալ շախմատ եւ այն ասեմ, որ շատ զարգացած է եւ անգամ վերջին 2 տասնամյակում համակարգչային նվելությունը զգալի ավանդ է ունեցել շախմատային տեսության վրա, հատկապես վերջնախաղի տեսության ոլորտում։ IBM ընկերությունը իր Blue Deep գերհամակարգչով կարողացավ հաղթել Գարի Կասպարովին 1997 թվականին, պատկերացրեք, մարդը ինքը չի կարող հաղթել դիմացին իր հակառակորդին, բայց նա կարող է ստեղծել այնպես մի ծրագիր, որը կարող է աշխարհի գործող չեմպիոնին հաղթել։ Ահա։ Եվ շատ լավ է, որ համակարգիչներով կան խելացի խաղեր։ Հիմա այնքան շատ են տարածված անիմաստ խաղերը, որ այսպիսի խաղերին իսկապես ասում են կեցեն այն մարդիկ, որ ստեղծել են եւ օնլայն տարբերակով կարողանում են խաղալ։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, շախմատի միջազգային ֆեդերացիան պահպանում է շախմատի պաշտոնական կանոնները, բոլոր պաշտոնական շախմատային մրցաշարերի տեղեկությունների հետ մեկտեղ։ Կանոնները նկարագրված են FIDE-ի ձեռնարկում, որտեղ կան նհատուկ շախմատի համար նախատեսված օրենքների բաժին, եւ հենց այդ օրենքների բաժնում էլ գրված են այդ կանոնները։ Շախմատի խաղադաշտը կազմված է սև եւ սպիտակ վանդակներից, որոնք կազմում են 8 տողանի քառակուսի։ Խաղացողի ձախակողմի անվանդակը մուգ գույնի, այս դիրքով դրված խաղատախտակի ձախից աջ գրվում է տառերով, լատինական տառերով, իսկ երկու խաղացողների միջև ընկած ուղահայաց այդ համարակալումը համարակալվում է թվերով, այսինքն լատինատար հորիզոնական եւ ուղղահայաց թվերով։ Սկզբնական դիրքում թագուհին գտնվում է իր գույնի դաշտում, սա կարևոր պայման է։ Ահա, եւ տեղը երբեք չի էլ փոխի չէ թագուհին։ Սկզբնական շրջանում, այսինքն եթե դու խաղում ես սև խաղակարով, պետք է դրված լինի սև վանդակին։ Ահա։ Էդգարիս, դու շախմատ խաղալ գիտես։ Շատ չէ, շատ քիչ եմ կարողանում դիրապետել։ Կարծես թե գլուխ եմ հանում կանոնները, գիտեմ ով ինչպես է կարողանում գնալ, բայց շատ չեմ խորացել։ Ահա։ Շաշկի եմ շատ սիրել։ Ահա, շաշկին ավելի հեշտ տարբերակ է շախմատը։ Ամեն դեպքում նայել իշ լուրջ քարերն է պահանջում, բայց ամեն դեպքում չես համապատի շախմատի հետ։ Այո։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Անին պետք է տեղափոխվի մեզ մոտ կամ մենք նրա մոտ, իսկ հաջորդ տեսանյութում ձեզ ենք ներկայացնելու աշխարհի շախմատի չեմպիոններին, այնպես որ մնացեք Ֆորտունամարզայինի եթերում։ Բաց սենյակի տաղավարից ձեզ կրկին ասում ենք բարի լույս, Ֆորտունամարզայինը ձեզ համար փորձում է ներկայացնել հետաքրքիրը եւ բարձր տրամադրություն հաղորդել այստեղից դեպի ձեզ, եւ ինչպես որ խոստացել էինք, այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու շախմատի աշխարհի չեմպիոններին, եւ այսպիսով առաջին չեմպիոնը եղել է Վիլհելմ Ստայնիցը Ավստրո-Հունգարիայից 1886 թվականից մինչեւ 1894 թվականը նա եղել է շախմատի աշխարհի առաջնության չեմպիոն։ Ժամանակ չի եղել, բայց կարծում եմ հաջորդը բավական երկար է եղել, եւ կարծում եմ պատճառը աշխարհակաղակական խառը վիճակներն են եղել։ Պատկերացրեք, 1894-ից 1921 թվականը մոտ 27 տարի եղել է շախմատի չեմպիոն, այդ ժամանակ առաջի համաշխարհային պատերազմն էր, եւ կարծում եմ շատ աշխարհակաղակական վիճակը շատ խառը վիճակ էր, դրա համար այդպես կազմակերպում էր, երևի ինքը կազմակերպում էր մրցույթ, ինքը հաղթում էր, եւ այսպես ոչ մեկ չէր մրցույթի այո 27 տարի
արդյոք չի եղել մեկը, որ նրան հաղթի։ Այս թվում է բավականին անհետաքրքիր տարիներ է եղել տվյալ մարդու համար այդ 27 տարիները։ Եվ այսպես հարգելիներս, երրորդ հորիզոնականում Խոսե Ռաուլ Կապաբլանկա, Կուբայի ներկայացուցիչը, 1921-ից 27 թվականներին նա նույնպես եղել է աշխարհի երեքի չեմպիոնը, երրորդ չեմպիոնը։ 4-րդ չեմպիոն Ալեքսանդր Ալյոխին, Ռուսաստան, Ֆրանսիա 1927-ից 1935, 1937-ից 1946, մի փոքր միջում է տվել, հետո էլի անցել։ Կրկին անցում կատարել։ Հաջորդ 5-րդ հորիզոնականում հաղթողը եղել է Հոլանդիայից Մաքս Էյվը, եւ 1935-ից 37 թվականներին նա է եղել աշխարհի չեմպիոնը։ Միխայել Բոտվինիկը, ԽՍՀՄ 1948-ից 1957, 1958-ից 1960, 1961-ից 1963։ Եվ այստեղ մի շատ ուշագրավ ինձ համար փաստ կար, շատ հետաքրքիր է, որ ով հաղթել է մի քանի տարի առանց մեջ սկսել հաղթել, հետաքրքիր բան է, չէ՞։ Այսինքն մի տարի չի եղել, մի քանի տարի են միջում, հետ նորից երբ որ սկսել է հաղթել, մի քանի տարի արդեն նա մեջ գնացել է առաջ։ Մի խոսք կա։ Եվ մանկամարզավիճակը էլ մնում է։ Չէ՞ որ ասում են հավեսի են ընկել։ Հիմա այո, իրենց մոտ եղել է հենց այդ նույն իրավիճակը։ Եվ այսպեսով 7-րդ հորիզոնականում Վասիլի Սմիսլով, ԽՍՀՄ 1957-ից 58 թվականներին է նա եղել չեմպիոն։ Միխայել Տալ, ԽՍՀՄ 1960-ից 1961։ Ահա, եւ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, Տիգրան Պետրոսյանը, մեր հայրենակիցը 1963-ից մինչև 1969 թվականներին եղել է շախմատի աշխարհի չեմպիոն։ Նրան հաջորդել է 10-րդ չեմպիոնը, 10-րդը Բորիս Սպասկի, ԽՍՀՄ 1969-1972։ Ահա, իսկ 11-րդը ԱՄՆ-ից է Ռոբերտ Ֆիշեր, 1972-ից 1975 թվականներ։ 12-րդ չեմպիոնը արդեն մեզ այդքան հայտնի Անատոլի Կարպովը, ԽՍՀՄ 1975-ից 85 տարի։ 13-րդը Գարի Կասպարով, ԽՍՀՄ Ռուսաստան 1985-ից 1993։ 93 թվականը մի քիչ շխառն է իրավիճակը, թվականին տեղի ունեցած շախմատային աշխարհի պարակտումից հետո Ֆիդեի վարկածով աշխարհի չեմպիոն են դարձել Անատոլի Կարպովը 1993-ից 99, ռուսաստանցի Ալեքսանդր Խալիֆմանը 99-ից 2000 թվական, Հնդիկ Վիշվանաթան Անանդը 2000-2002, ուկրաինացի Ռուսլան Պանամարիովը 2002-ից 2004, ուզբեկ Ռուստան Կասիմջանովը 2004-ից 2005, բուլղարացի Վեսլի Տոպալովը 2005-ից 2006, զուգահեռ աշխարհի չեմպիոնի մրցամարտ էր անցկացվում նաև պրոֆեսիոնալ շախմատիստների ասոցիացիան, որի վարկածով աշխարհի չեմպիոն են եղել Գարի Կասպարով 93-ից 2000 եւ ռուսաստանցի Վլադիմիր Կրամնիկը 2000-ից 2006։ Այո, եւ 2006 թվականից աշխարհը դարձյալ ունեցավ միասնական վարկածի չեմպիոն, եւ այդպիսով աշխարհի 14-րդ չեմպիոն դարձավ Վլադիմիր Կրամնիկը։ 2007 թվականից Անից չեմպիոնական տիտղոսը պատկանում էր Անանդին, որն էլ համարվում էր 15-րդ չեմպիոնը։ Իսկ հա 16-րդ չեմպիոնը, որը 2013 թվականին լրացել է նրա 23 ամյակը եւ հենց այդ ժամանակ նա դարձել է աշխարհի չեմպիոն, մինչ 2016 թվականը նա աշխարհի չեմպիոնն է եւ նրա անունն է Մագնուս Կարլսեն։ Այո։ Այո։ Երիտասարդ եւ առայժմ նաեւ թակավորում շախմատային աշխարհում։ Ահա, չենք մոռանում, սիրելի հեռուստադիտողներ, թե ինչ ներդրումներ ունեն Հայաստանը շախմատում կամ շախմատը Հայաստանում։ Այդ մասին մենք հաջորդ բաժնում կներկայացնենք, իսկ այժմ շարժվում ենք առաջ, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Սիրելի հեռուստադիտողներ, կարծում ենք նաև կհետաքրքրի Գարի Կասպարովի կյանքը, մենք ուզում ենք ներկայացնել շախմատային արքաներից մեկի կենսագրականը։ Գարի Կասպարովը ծնվել է 1963 թվականին Ադրբեջանի Բաքու քաղաքում, սովետական եւ ռուսական շախմատիստ է, քաղաքական գործիչ, միջազգային գրոսմաստեր։ 1980 թվականին ԽՍՀՄ-ի սպորտի վաստակավոր գործիչ, 85 թվականին ԽՍՀՄ չեմպիոն, 81 նաեւ 88 թվականին Ռուսաստանի Դաշնության չեմպիոն 2004 թվականին։ Չեմպիոնի կոչման համար Կասպարովը 5 մրցաշար է անցկացրել Անատոլի Կարպովի հետ եւ նվաճել այն 1985 թվականին։ 2005 թվականին նա հայտարարեց իր շախմատային կարիերայի ավարտի մասին եւ որ արդեն նա ուզում է զբաղվել քաղաքականությամբ, աշխարհչակ շախմատիստը երկու ազգի խառնուրդ էր։ Նա հայերական կողմը հրեաներ էին, իսկ մայրական կողմը հայեր էին։ Իհարկե հետաքրությունը շախմատի նկատմամբ փոխանցում է ծնողներից, հայրը եւ մայրը ինժեներներ էին։ Նրանք հայրը եւ մայրը շատ հաճախ սիրում էին թերթում կարդալ շախմատային խնդիրներ եւ
քարում էին, բարձրաձայնում էին, փորձում էին լուծումներ գտնել եւ հետաքրքիր է որ հենց այդ ժամանակ իր առաջին հուշումը արեց Գարին եւ նա ասաց այ կարելի այսպես անել եւ նրանք որոշեցին որ պետք է շախմատի տան եւ հայրը Գարին տվեց շախմատի եւ նա 7 տարեկան սկսեց հաճախել շախմատի խմբակ եւ ցավոք սրտի հենց այդ տարի էլ մահանում է նրա հայրը բայց նրա մայրը Տիկին Կլարան կամ Այդան ինչպես նրանք կոչում էին որոշում է որ պետք է երեխան դառնա շախմատի եւ զբաղվում է երեխայի կարիերայով 10 տարեկանում արդեն Գարին մասնակցում է Վիլյուսում հասկացվող պատանեկան մրցաշարին եւ ցանոթանում է վարպետ Ալեքսանդր Նիկիտինի հետ ով բավականին երկար տարիներ ստանում է նրա մարզչի դերը հենց վերջինս խորթով էլ նա 1973 թվականին մարզումների գնում աշխարհի չեմպիոն Բոտվինիկի դպրոցում եւ ընդունվում է այնտեղ Բոտվինիկը հասնում է նրան որ Գարին այցելի անհատական պարապմունքների եւ կրթաթոշակ ստանա հաջորդ տարի մոսկվայում հասկացող մրցաշարում Գարին հաղթանակ է տանում գրոսմայստեր Յուրի Ավերբախի նկատմամբ պատկերացնում ես այդքան Երիտասարդ պապանի ավել ճիշտ հաղթանակ է տանում եւ այդ հետաքրքիրն այն է որ այս հաղթանակը կարելի է համարել որ Գարիի համար սկիզբն էր որին որ հաջորդեց այլ հաղթանակներ բազմաթիվ հաղթանակներ է իր կյանքում ունենում Գարին սակայն հատկանշական է նրա կյանքում 1985 թվականը քանի որ այդ թվականին նա պետք է աշխարհի չեմպիոնատի համար Անատոլի Կարպովի դեմ պայքարեր եւ մինչ այդ նրանք 3 անգամ առիթ ունեցել են միմյանց հետ հանդիպելու եւ 3 անգամն էլ խաղն ավարտվել է ոչ ոքի հաշվով եւ այսպիսով պետք է նրանցից հաղթող համարվեր նա ով 6-0 հաշվով կհաղթեր նրանք անցկացրեցին 48 խաղ որից հետո մրցաշարը դադար տրվեց քանի որ երկուսն էլ գտնվում էին ֆիզիկական եւ հոգեկան ծանր վիճակում չհաշված որ նրանք չէին էլ ուզում դադար նշանակել Գալի նրանց եթե երևի թե համասարազոր գրոսմաստերներ համար որովհետեւ միշտ ոչ ոքի էր ոչ ոքի է եղել եւ միայն արդեն 1985 թվականի սեպտեմբերի 1-ին նոր մրցաշարը սկսվեց սեպտեմբերի 10-ին ավարտվեց մոսկվայում էր տեղի ունենում եւ 13-11 հաշվով հաղթանակ տարավ Կասպարովը 22-ամյա շախմատիստը դարձավ աշխարհի ամենաերիտասարդ շախմատի չեմպիոնը բավականին մեծ հետաքրքրություններ էին առաջացնում Գարի Կասպարովի մրցաշարերը շախմատային խաղերի դեմ եւ նրան դրանից հետո շատ էին հրավիրում համակարգչի հետ խաղալու եւ նա բազմիցս հաղթանակներ էր տանում եւ այսպիսով 2009 թվականի սեպտեմբեր ամսին Կասպարովն ու Կարպովը կրկին անցկացրեցին միմյանց հետ խաղ եւ 9-3 հաշվով խաղն ավարտվեց Իոկուտ Կասպարովի այդ ժամանակ էլ հայտնի դարձավ որ վերջինս նույն թվականի մարտից ստանձնել է նորվեգացի գրոսմայստեր Մագնուս Կարլսենի անձնական մարզչի դերը որը ինչպես մեր նախկին բաժիններում նշեցին 2013 թվականից մինչեւ 2016 թվականը աշխարհի չեմպիոնն է շախմատի Եվ այսպիսով շատ մասնագետներ Գարի Կասպարովին համարում են աշխարհի լավագույն շախմատիստը։ Նա բազմիցս արժանացել է Օսկար մրցանակի որպես լավագույն շախմատիստ 1982-ից 83 թվականներին, 85-ից 88, 1995-ից 96 թվականներին, 2001-ից 2002, 1981-ից 1991 թվականներին Կասպարովը բոլոր մրցաշարերի առաջին մրցանակակիրն էր։ Նա առանձնացնում էր իր բազմակողմանի խաղով եւ գրեթե ուներ թուլություններ։ Նշենք նաև որպես նրա անձնական կյանքից Գարի Կասպարովն ամուսնացել է 3 անգամ եւ իր 3 կանանցից էլ նա ունի երեխաներ՝ 2 աղջիկ եւ 1 տղա։ Այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսքան տեղեկությունն էլ Գարի Կասպարովի մասին։ Իսկ այժմ հարգելիներս, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ուզում ենք տեղեկացնել, որ ես ու Արփինեն այս ամբողջ օրվա ընթացքում, մեր հաղորդման ընթացքում խոսում ենք ճատրակի շախմատի մասին եւ կարծում ենք շատ հետաքրքիր է լսել նրա մասին ինֆորմացիա, խոսեցինք մենք հաղթողների մասին, 16 հաղթողների մասին, պատմության մասին եւ այժմ ուզում ենք ներկայացնել նաեւ Հայաստանի դերակատարությունը շախմատի կամ շախմատի դերակատարությունը Հայաստանի մեջ։ Այո։ Մենք սովորաբար ինչ նյութ որ պատրաստում ենք մեր հեռուստադիտողների համար, փորձում ենք այդտեղ նաեւ մեր Հայաստանին ներմուծել, քանի որ Հայաստանի պատմությունը իմանալը, շատ բան իմանալ մեր հայրենիքի մասին դա վերջապես մեր օգուտն է։ Եվ այսպիսով Հայաստանում շախմատը հայտնի է եղել դեռ շատ վաղ միջնադարից, սակայն կարելի է այսպես
ասել լայն ճանաչման է հասել ԽՍՀՄ տարիներին երկրի ամենաուժեղ խաղերից մեկն է համարվել եւ հատկապես հայտնի է դարձել եւ ժողովրդականություն է վայելել 1960-ական թվականներին եւ երբ Տիգրան Պետրոսյանը դարձավ աշխարհի չեմպիոն մոտ 3 միլիոն բնակչությամբ Հայաստանը համարվում է աշխարհի ամենաուժեղ շախմատային երկրներից մեկը եւ մեկ շնչի հաշվով ամենաշատ գրոսմաստերներ ունեցող երկրներից է այդպիսի աղյուսագոյություն ունի աշխարհում եւ Հայաստանը մտնում է այդ աղյուսակի մեջ Հրաշալի, անկախացումից հետո ենք ուզում ներկայացնել, թե ինչ է կատարել շախմատային աշխարհում Հայաստանում։ Հայաստան անկախացումից հետո մասնակցել է Եվրոպայի թիմային առաջնությունում 1999 թվականին, աշխարհի առաջնությունում 2011-ին եւ շախմատային օլիմպիադայում։ Իհարկե, սա ներկայացում հաղթանակները, նույնիսկ 1999 թվականին Եվրոպայի թիմային առաջնությունում, 11 թվականին աշխարհի առաջնությունում եւ շախմատային օլիմպիադայում 2006, 2008, 2012 թվականներին։ Կարանցավական հաղթել է 2003 թվականի Եվրոպայի առաջնությունում 2015 թվականի սեպտեմբերի դրությամբ Հայաստանը լավագույն 10 շախմատային պետությունների մեջ է մտնում եւ Elo վարկանիշով աշխարհում 7-րդն է 2015 թվականի սեպտեմբերի դրությամբ Հայաստանի ամենաբարձր վարկանիշ ունեցող շախմատիստը Լևոն Արոնյանը FIDE-ի վարկանիշային առաջնակում գրանցվում է 11-րդ հորիզոնականը Այո, կեցե Լևոն Արոնյանը, կեցե Հայաստանը, կեցե շախմատը, որ գոյություն է ունեցել եւ մենք տարել ենք հաղթանակներ։ Եվ այսպեսով Վարգելի հեռուստադիտողներ 2011-2012 թվականներում Հայաստանի Հանրապետությունում ընդունվել է եւս մեկ խելամիտ օրենք եւ եղել է հետեւյալը, որ այդ տարիներից սկսված շախմատը դպրոցում դարձել է պարտադիր առարկա եւ երեխաները սովորում են ու այնպես որ երբ կլինեն մեր տարիքի, նրանք արդեն բավականին հմտացած կլինեն այդ գործ Եվ մեր նախկին ավանդույթները ավելի զարգացած կշարունակեն, հեշտ կլինի անցնել հող պատրաստած։ Ահա, եւ ապացուցված է նաեւ այն փաստը, որ հատկապես շախմատը եւ այլ սեղանի խաղերը մարդու բանականությունը ուղեղը ավելի շատ են զարգացնում եւ ավելի կարողանում է լավ աշխատել։ Եվ վերջերս շախմատ ամբողջությամբ հաշվարկի, չէ՞, նաեւ կարողանում ես կանխատեսել քո հետագա պլանները, գործերը եւ ավելի կարողանում ես։ Ահա, այսինքն մտածում ես, թե ինչ կարելի է անել, որ հաջողվի։ Նախապես մի քանի քայլ առաջ ես մտածում, ամբողջ շախմատի գաղափարը սա է, չէ՞, որ կարողանում ես քո հակառակորդից մի քանի քայլ առաջ մտածել եւ այս դեպքում էլ կարողանում ես մի քիչ շուտ մտածել քո անելիքը։ Ինչ կարելի անել եւ ինչ պետք է անել։ Եվ այսպեսով Հայգելի հեռուստադիտողներ Գարիկ Կասպարովը Հայաստանում շախմատի ժողովրդականությունը համեմատել է Լատինական Ամերիկայում ֆուտբոլի ժողովրդականության հետ։ Շատ ճիշտ համեմատություն է եղել։ Անկախ Հայաստանում տեղի են ունեցել 4 խոշոր շախմատային մրցաշարեր, 32-րդ շախմատային օլիմպիադան 1996 թվականին է տեղի ունեցել Երևանում Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ 2001 թվականին աշխարհի թիմային առաջնությունը եւ 2014 թվականին Եվրոպայի անհատական առաջնությունը տեղի են ունեցել Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ Վալետի ազգային ակադեմիական թատրոնում, իսկ 2015 թվականին աշխարհի թիմային առաջնությունը, որն էլ տեղի է ունեցել Ծաղկաձորում։ Հայաստանը իր առաջին մեդալը նվաճել է 1992 թվականին, այդ ժամանակ 3-րդ տեղն է գրավել հորիզոնականը, բրոնզե մեդալ։ Հայաստանը 2002-2004 թվականների շախմատային օլիմպիադաներում նույնպես նվաճել է բրոնզել մեդալ, հաղթողը ճանաչել 2006-ին, 2008-ին, 2012 թվականների շախմատային օլիմպիադաներում, 97-ին, 2001-ին, 2005-ին եւ 2015 թվականներին շախմատի աշխարհի թիմային առաջնություններում Հայաստանի հավաքականը գրավել է 3-րդ, իսկ 11 թվականին առաջին հորիզոնականը Եվրոպայի առաջնությունում հավաքականը 97 թվականին գրավել է 3-րդ, 99 թվականին առաջին, 2007 թվականին 3-րդ, երկրորդներից է հորիզոնականը։ Ահա։ Այսքանն էլ այս բաժնի համար, հարգելիներս, մնում ենք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ մեր հաջորդ թեման նույնպես շատ հետաքրքիր է, հետաքրքիր փաստեր, մտքեր պետք է ձեզ ներկայացնենք շախմատի մասին եւ շախմատիստների կողմից եւ այլ հայտնի մարդկանց կողմից։ Այնպես որ մնացեք Ֆորտունա մարզայինի, շարժվում ենք առաջ։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ ուզում ենք ներկայացնել հետաքրքիր մտքեր շախմատի մասին եւ առաջին միտքը հայտնում է Էմանուել Լասկերը, երբ շախմատ խաղում են գրոսմաստերները, բախտի գործոնը բացառված է։ Այո, լավն է։ Եվ հաջորդը Գարի Կասպարովն է ասել, շատերը շախմատի տիրապետելը կապում են ավելի բարձր ինտելեկտի առկայության հետ, կարծում եմ դա սխալ մտածում է։ Հաջորդ միտքը նույնպես Լասկերն է հայտնում, շախմատի կանոնները թույլ չեն տալիս ազատ շարժվել։ Հաճախ ստիպված ես այնպիսի քայլեր կատարել, որոնք չես ուզում։
Ահա, շախմատիստներն ընդամենը մեկ ընդհանրություն ունեն՝ շախմատը։ Հետևյալ խոսքը պատկանում է Լյուդվիգ Պրինսին. Մարսել Դուչամփ. Շախմատը սպորտ է, կատաղի պայքար։ Շախմատը սիրո երաժշտության պես մարդկանց կարող է երջանկություն պարգևել։ Հետևյալ խոսքերն էլ պատկանում են Սավիելի Տարտակովերին։ Սիգբեր Տարաշ, միշտ ափսոսանքով եմ լցում այն մարդկանց նկատմամբ, ովքեր խաղալ չգիտեն շախմատ։ Ահա, իսկ Սիմեն Ագդեշտեյնն էլ ասել է հետևյալ խոսքերը. Իսկական շախմատիստները շախմատի մասին օրվա ընթացքում մտածում են 24 ժամ։ Սա մի գիրք է, որն ուղեկցվում է ամբողջ կյանքի ընթացքում։ Ինձ թվում է, յուրաքանչյուր մարդ, ով իր գործը սիրում է շատ, օրվա 24 ժամն էլ մտածում է այդ գործի մասին, ոչ միայն շախմատիստները։ Անշուշտ։ Իսկ Վլադիմիր Պուտինն ասել է, շախմատը մարդուն ավելի ճկուն եւ խելացի է դարձնում։ Իսկ Բենջամին Ֆրանկլինն էլ ասել է հետեւյալ խոսքերը. շախմատն իրենով այնքան հետաքրքիր է, որ արհեստականորեն ինտրիգ մտցնելու կարիք չկա։ Սա այն եզակի սպորտաձևերից է, որը փողի համար չեն խաղում։ Իսկ Անատոլի Կարպովն ասել է, շախմատը արվեստ է, գիտություն եւ սպորտ։ Այո։ Ալեքսանդր Մորոզևիչ, հետևյալ խոսքերը. շախմատի մասին պատկերացումները հակասական են։ Ոմանք համարում են սպորտ, ոմանք արվեստ։ Կարծում եմ այդքան էլ կարևոր չէ որոշել, թե որ կատեգորիային է պատկանում շախմատը։ Ժամանակակից շախմատում ամենակարևորը վերջնարդյունքն է։ Արփիրի ջան, չինական իմաստուն ասացածն ասում է «Ձյան ծյուհի վան ճոն ձյան ճոն բան», որը նշանակում է «Կյանքը շախմատի նման է, մի քայլը կարող է որոշիչ լինել»։ Այո, խելացի են չինացիներ եւ խելացի միտքը փոխանցեցի չինացիների կողմից մեզ։ Եվ այսպեսով հարգելի հարստադ դիտողներ, Թոմաս Հաքսլին ասել է հետեւյալ իսկապես խորիմաստ եւ հետաքրքիր խոսքերը. «Խաղատախտակը նման է երկրագնդին, խաղաքարերը բնության երևույթներին, խաղի կանոնները մեր կյանքին, իսկ շախմատիստներն էլ մենք ենք, մարդիկս»։ Եվ վերջում մի շատ գեղեցիկ միտք է արտահայտ շախմատի մասին Սալոֆլորը. «Շախմատը ինչպես եւ սերը կարող է ազդեցիկ լինել կյանքի տարբեր տարիքներում»։ Այո։ Այսքան հետաքրքիր մտքերն էինք պատրաստել ձեզ համար, հարգելի հեռուստատիտողներ, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում, որ այսօրվա ընթացքում վերջին անգամ մեր կողմից լսեք։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Միշտ կարողանանք շախմատային ոգով շարժվել առաջ եւ կարողանանք հաշվարկել մեր քայլերը, որպեսզի հետագայում շատ չզղջանք։ Մնացեք լավ եւ մնացեք բարիավ։